Գյումրիից։ Նախ ասեմ, գալու է ժամանակ, որում այդ ժամանակը շատ մոտ է, որ այդ 900 մահացածների, կարելի ասել զոհվածների հարազատները պատասխան են պահանջելու Նիկոլ Փաշինյանից, ընդ որում Քլոյանի տարբերակը չի լինելու, որ գումարը տան ու ասենք հակառակողությամբ սկսեն ընդդիմության ներառել, բոլորը հատ-հատ նկատի ունեմ պատասխան են պահանջելու, որովհետև ըստ էության մեր Վրաստանի օրինակը ցույց է տալիս, որ մեր իշխանությունները ապիկար էին, եթե Վրաստանում այդ նախարարը, որը նախ վարչապետը նախ ինքն էր Պարետը, երկրորդ այդ վարչապետը մի տարի առաջ կարծեմ ներքին գործերի նախարարն էր, ընդ որում մի հայտնի միջադեպ կա, որ գիշերային ակումբ սպեցնազը մտել էր եւ անմեղզող էր եղել եւ ամբողջ Վրաստանի հրաժարականն էր պահանջում, բայց Իվանեշվիլին թողեց իր պաշտոնում եւ ավելին, ասենք ինքը հետո դարավ վարչապետ։ Հիմա իր վարկանիշը 70% է, որտեղ ինքը առաջ օրը հենց միանգամից մասնագետների կանչեց, 3 հայտնի մասնագետներ այդ ոլորտում եւ ասինքն այդ ամբողջ գործունեությունը այնպես տարվեց պրոֆեսիոնալ մակարդակով, որ ըստ էության համ երկիրը տնտեսապես չտուժեց, համ մահերը մինիմալի են, ընդ որում 15 կարծեմ մահա, որից 3-ը ստեղից գնացածներ են, ընդ որում հիմա իրենք նաև սահմանն են ըստ էության բացել տուրիստական երկիր, բայց մենք տեսանք, այսինքն դա ընդհանրապես կառավարման խնդիր էր եւ Նիկոլ Փաշինյանը մարդ, որը ասինքն երբեք չի փայլել իր կառավարչական հատկություններով, հստակ նաև ցույց տվեց, որ ինքը ավելին, ինչպես ասեց պարոն Ավետիսյանը, այսինքն իրենք թիմով դարել են այս ժողովրդի դահիճը, որովհետեւ մենք կրկնում եմ, այդ 900 հոգին հենց այնպես չեն մահացել։ Ակնհայտ է, որ ես նաև համոզված եմ իրանք գումարներ են գրպանել այդ ամբողջ գործընթացից, թվեր են գրել հյուրանոցներից, կոպիտ ասած ատկատ են արել, այդ ամեն ինչը պարզվելու է, այնպես չի, որ Նիկոլ Փաշինյանը խուսափելու է այդ պատասխանատվությունից։ Մի բան ակնհայտ է, որ այդպես չի կարող շարունակվել, ինչի ձեր հարցին ուրեմն ես տարբեր առիթներով ասել եմ 96-ի զուգահեռ տանելով 96 թվականի դեպքերի հիմնական, ասին այդ երևույթների հիմնական դասը այն էր, որ հասկանալի ընտրությունները կեղծվել եւ այլն, բայց հիմնական դասը այն էր, որ երբ որ դեռևս լիդերի հարցը լուծված չէր, այսօրվա վիճակը, հենց լիդերի հարցը լուծված, ընդ որում լիդերի հարցը բավականին սուր իրավիճակում է լուծվել, ես ինքս այդ խոհանոցում եղել եմ, այսինքն Վազգեն Մանուկյան, Պարուլ Հայրիկյան, հիմնական խնդիրը իրենց մեջ էր, ընդ որում երկուսն էլ ամբիցիա ունեն, Վազգեն Մանուկյանն եղել էր վարչապետ, Պարուլ Հայրիկյանը երկրորդ տեղն էր վերցրել 91-ի նախագահական, այսինքն շատ դժվար էր ցամաս, բայց մենք ամեն ինչ արել ենք, ես հիշում եմ նույնիսկ ԱԻՄ-ի վեհաժողովում, այսինքն նախորդ օրը Վազգեն Մանուկյանը նեղացել էր, գնացել էր, հետո ԱԻՄ-ի վեհաժողովը արդեն առաջադրում էր Հայրիկյանին, Դավիթ Վարդանյանը եկել է, կներեք Վազգեն Մանուկյանի անունից ներողություն խնդրել, մենք վեհաժողովով համոզելով նաև Հայրիկյանին, այսինքն Հայրիկյանը իր տեխնիկությունը հանել է Վազգեն Մանուկյանին։ Ու դրանից հետո թափը հավաք է այդ ամեն ինչը։ Եվ շատ արագ ես փողոց էի դուրս գալիս այսօրվա Խայտարակ համալսարանի Խայտարակ ռեկտոր Գեգամ Գևորգյանի հայրը, որ չէր սիրում Հայրիկյանին, բայց ինձ փողոցում գրկել է, ասում էր հալալա Հայրիկյանին, որ իր տեխնիկությունը հանեց։ Եվ ժողովուրդը ոգևորված էր, ու այդ ալիքը այնքան արագ աճեց։ Հիմա նույնը այսօր է։ Այսօր գիտեք ինչ, ամեն մեկը կարա խոսե, բայց լիդերի հարցը միջև չլուծվի։ Իմ համար հստակ է։ Երկու տեսակետ կա։ Պրոցեսը կգնա եւ լիդեր ակամայից առաջ կգա, մյուսը պետք է իմանան ով է եւ մոբիլիզացիա։ Տեսեք, պրոցեսը նաեւ երբ որ 2008 թվականին, ես 2018 թվականին, գիտեք, ես այդպես հայտարարել եմ, նստել եմ հացադուլի։ Այսինքն դեղեր էր գնում գործընթաց, լիդեր ընթացնում ու միանգամից, ասենքն գնաց Նիկոլի վրա։ Այսինքն լիդերի հարցը մանավանդ այսօր Քոչարյանը մրցակից չունի, ես միշտ այդ ով որ այդ հարցը ով ասում է հետո ընթացքում, ասում եմ լավ, դուք մի հատ անուն տվեք, այդ մի հատ քննարկենք։ Հիմա քննարկենք, որտեղ մենք իրավունք չունենք, դա այնքան պատասխանատու է, հետո Քոչարյանի անցած ճանապարհը, իր կազմակերպչական հատկությունները որպես ճգնաժամային մենեջեր, իր ասենք այսօրվա պահվածքը, որ տարածաշրջանում աշխարհում նման մարդ, որը ասենք իմանալու, որ իրեն դատելու են, որ այդ տարիքում եկավ ու ասենք
գնաց նստեց հատուկ ապացուցելու համար եւ նաեւ ոչ թե ապացուցելու մենակ խնդիր կար։ Ինքը նաեւ հասկանում է, որ եթե ինքն է թողնում երկիրը, այդ դեպքում երկիրին ոչ մեկը չի կարող պատասխան տալ, ինչ կլինի։ Այսինքն Քոչյանը այդ իմաստով մրցակից չունի եւ ես կուզեի երեք նայում եի ձեր հաղորդումը, ասինքն Անդրանիկ Միրյանի վրա ասում, ասինքն իրոք մենք քաղաքական ուժերը պիտի ես որտեվ ես այո, լիդերության, այո, իրենք պիտի ասենք բոլորը sense նստեն ու ակնհայտ է ինքան բան ոնց որ sense կոպիտ ասեմ էլի հիմա ասենք Սերգեյ Մերգելյանին մի հատ ասենք չեմ ուզում վիրավորել որևէ մեկին ասենք մի հատ գիտության տեխնացուի հետ մենք համեմատենք Քոչյանի անցած ճանապարհը իր այդ նկատի ունեմ կազմակերպչական հատկությունները նաև այսօր ինքը այսօր այդքան ժամանակ լինելով անազատության մեջ ասենք ավելի լավ գիտի երևի երկրում ինչ է կատարվում, քան թե Նիկոլ Փաշինյանը։ Դրա համար լիդերի հարցը պիտի լուծվի, դրանից հետո բոլորը կհասկանան, որ կա թիմ, որովհետև դե խնդիրը հետևյալն է, այդ լիդերը դեռևս չի դառնում առաջին տեղ։ Նորից չի ձերբակալի, հենց այդպիսի բան առաջ կա։ Գիտեք ինչ, հենց լիդերի հարցը լուծվեց, հենց ժողովուրդը ողջևորվեց եւ քաղաքական։ Այսօր այնքան մարդիկ կան, որ հենց սպասում են այդ լիդերի հարցին, որոնք պատրաստ են գալ ու կանգնել։ Եվ Նիկոլ Փաշինյանը չի հասցնելու, որովհետև ես համոզված եմ, այսօր ժողովրդի մեծամասնությունը դժգոհ հայհոյում են, վերջի բառերն են ասում այսօրվա իշխանություններին, բոլորը հասկանում են, որ խաբված են, բայց մյուս կողմից բոլորը նաև պիտի տեսնեն, որ ում ենք վստահում, այսինքն որտեվ ես որևէ մեկի մասին այսօր չեմ ուզում, մենք բոլորս պիտի մոռանանք ով ում վերաբերյալ ինչա ասել։ Ես այսօր պատրաստ եմ համագործակցել բոլորի հետ հանուն հավերժական Հայաստան։ Ես հիմա այստեղից նաև որ ասում եմ կուզենայի որ այն շարժումը որ պիտի առաջանա Ռոբերտ Քոչարյանի հաղորդությամբ կուզեի որ լիներ հանուն հավերժական Հայաստան, որտեղ Ռոբերտ Քոչարյանը պայքարել է իրոք հանուն հավերժական Հայաստանի, որտեղ այսօր այն ինչ որ կատարվում է տանում է Հայաստանի վախճան, որովհետև Նիկոլ Փաշինյանը ըստ էության այսօր Հայաստանի եւ Արցախի անվտանգության թիվ 1 սպառնալիքն է, մեր ինքնիշխանության թիվ 1 սպառնալիքն է, այսինքն մենք իրավունք չունենք լռելու։ Եվ այսօր լիդերները, ես չեմ ուզում անուններ տամ, բոլորը պիտի նույնիսկ ասեմ բարոյական չի այսօր 1000 դող որևէ մեկը ուզում է վիրավորվի, ուզում է բարոյական չի չհամարել որ Քոչարյանն է լիդերը, որտեղ այն մարդիկ, որոնք այսօր քաղաքականության մեջ են, բոլորը պիտի հասկանան լավ, որս կարող է ասել, ասենք ընդհանրենք ես ավելին եմ արել, քան թե Ռոբերտ Քոչյան այս երկրի համար, ես ավելին եմ տանջվել, ես ավելի, ասենք ընտանիքը եղել է ռմբակոծության տակ, ամեն ինչ այդ մարդը տեսել է, այսօր էլ կրկնում եմ, ինքը իր օրինակով, ինքը նստում է բոլորիս փոխարեն, ինքը այդ ազատազրկվել է բոլորիս, մենք մեզ բոլորիս կարային տանեին, բայց սիմվոլը անկախության, Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի անվտանգության սիմվոլը Ռոբերտ Քոչարյանը։ Եվ քաղաքական բոլոր ուժերը, նրանք իրոք, որոնք իմիտացիա չեն անում, որոնք ուղղակի ձեռ չեն տալիս, որ այն բանի նման չի էլի, որ ասում է ձև անենք, հետո տեսնենք ինչ ա լինում։ Չէ, այսօր հստակ է, այսօր մի բան պարզ է, որ պիտի այդ թիմը ձևավորվի, պիտի լիդերի հարցը մնաց, հետո շատ կարևոր բան ասեմ, որ այդ լիդերը, ով ասեց, որ դառնալու է հենց այս պահին վարչապետ։ Շարժումը տանելու խնդիր կա այստեղ։ Մեկը պիտի ընտրություններով լինի։ Ես համոզված եմ Նիկոլի թիմը ձայն չի տալու Քոչարյանին, ակնհայտ է։ Դա Նիկոլին չի տալու, այդ ուրիշ է։ Այդ որում Նիկոլին ասենց ասեմ, Նիկոլի թիմը նաև պիտի հասկանա, որ իրանք խմբակային բռնաբարության համար դատվել են, սահմանությունը խմբակային բռնաբարություն է արվել սահմանության նկատմամբ։ Ես նորից կրկնում եմ, այսօր Հայաստանում իշխանության է եկել 1000 ներողություն հետույքը, սահմանությունը դարել է զուգարանի թուղթ, պետության գլուխը դարել է զուգարանակ կոնք։ Եվ այսօր մենք այս իշխանությունից պիտի ազատվենք։ Դիմակ կպահանջեն, չգիտեմ ինչ, դրանք երկրորդական բաներ են, այդ պետք է դուրս գալ փողոց, պետք է քշել այս իշխանություններին, ստիպել, որ իրանք հանուն իրենց ընտանիքների որքան հնարավոր այս իշխանությունը թողնեն, որտեղ հակառակ դեպքում հետևանքները այսօր աշխարհում որևէ մեկը, որևէ երկիր Նիկոլ Փաշինյանին անվտանգության երաշխիք չի տալու։ Ես հասկանում եմ ինքը դրա համար էլ ձգում է, բայց ինչքան ձգում է, այնքան իր համար ավելի վատ։ Ինքը ես ասել եմ, այստեղից էլ եմ ասել, որ ինքը նման է այն մարդուն, որը հանցագործություն է արել, բայց որպեսզի չբռնվի, շարունակում է նորից
մարդ սպանել, հանցագործություն անել։ Այսինքն ինքը իր մեղքը ավելացնում է։ Նիկոլ Փաշինյանը, որ դատապարտվելու է, պարզ է, ուղղակի ինքը դատի օրը ձգում է։ Այս է խնդիրը։ Հիմա ընդդիմությունը պիտի միավորվի կրկնում եմ Ռոբերտ Քոչյանի շուրջ, բոլորը, նույն հանրապետականը, բոլորը մյուսները։ Ես միշտ ասել եմ, հանրապետականի մեջ լուրջ մարդիկ կան, ռեսուրս ունի, բայց իրանք, ես կոպիտ եմ ասեմ, իրանք 2018-ին այդ խաղում պարտվել են, չեմ ուզում, ես տարբեր առիթներով իմ կարծիքը չեմ փոխել, այսօր չեմ ուզում ասեմ, որ ընդդիմադիր դաշտը չպարակտեն, բայց ակնհայտ է, որ Քոչարյանը երբեք չի պարտվել, Քոչյանը չի պարտվել Լևոնին, Քոչյանը չի պարտվել Դեմիրճյան տղային եւ որդուն, Քոչյանը Լևոնին երկրորդ անգամ 2008-ին չի պարտվել, Քոչյանը պահել է պետությունը 2008-ին այն Թավշյա հեղափոխությունը կոչված այն սորոսական բաները, որ պիտի գային իշխանության 2008-ին էին գալու, պահեց Քոչարյանը։ Հիմա մենք իրավունք չունենք, մեր ազգը իրավունք չունի դինել կներեք այդքան երախտամոռ։ Ես լրիվ համաձայն եմ պարոն Հարությունյանի հետ եւ պատահական չի որ այսօր եւ ազգային համաձայնությունը եւ համերաշխությունը իրար հետ նստած են երևի սա կլինի գլխավոր կարգախոսը որ կլինի առաջիկայում կլինի համաձայնություն եւ համերաշխություն որը կբերի արդյունքի մենակ այդ պարագայում մենք կարանք հաջողենք որովհետեւ մենք ունենք ռեսուրսի խնդիր եւ մարդկային եւ ֆինանսական եւ բոլոր տեսակի ռեսուրսների մենք իրավունք չունենք երկիրը մասնատելու որը անում է այս իշխանությունը ու ակնհայտ է որ այս իշխանությունը կկործանի եթե շարունակի իշխանավարել Ես ուզում եմ ուղղակի համեմատության կարգով ասել նախագահ Քոչարյանին եթե վերցնենք ուղղակի մի հատ տեստ անցկացնենք եւ բոլոր մնացած նախագահներին եւ շարենք ասենք նախագահը քանի սխալ արել եւ ինչ ծրագրերը առաջ քաշի ու իրականացրել Քոչարյանը ռեկորդսմեն է որովհետև այնքան քիչ սխալներ արել ինքը կառավարման համակարգում եւ երկիրը այնքան արագ առաջ գնաց է որ անհամեմատելի է այս իհարկե հետևից առաջի տեղում էլ գտնվում է Նիկոլ Փաշինյանը որը բացարձակ կատաստրոֆայի է ենթարկի չկա մի բան որը ասած լինի ու իրականացրած լինի ես կարծում եմ որ մենք շատ մոտ ապագայում կունենանք մեր պատկերացրած այդ համախմբումը կունենանք այդ գաղափարը եւ բնականաբար մեր լիդերը արդեն ինքը կա, լիդերը ինքն է։ Բոլորի սրտում կա, մեկը արտահայտում է, մեկը չէ։ Մյուսը վախենալով չի ուզում խոսալ այդ մասին, բայց արդեն լիդերը կա։ Անհնար է դա տենց չլինի։ Մենք ուղղակի պետք է խնդրենք, որ այդ մարդը մտնի այս ամեն ինչի մեջ, հələ դա է հարց։ Եվ մեր փրկությունը դրա մեջ է, դա արդեն հաստատված փաստ է, մենք քանի անգամ ենք այս վիճակում եղել ու այդ մարդը այս վիճակից երկիրը հանել է, հետևաբար մենք իրավունք չունենք սխալվելու, իսկ այն մարդիկ, ովքեր փողոցային մակարդակի կարծիքներ են հայտնում, ես կարծում եմ, որ նրանց կարծիքն ընդհանրապես չարժի լուրջ ընդունել, որովհետև դրանք փողոցային մակարդակի խոսակցություններ են։ Տեսակ ինչ եղավ, երբ որ փողոցային խոսակցությունները դարձնում են պետական քաղաքականություն։ Շնորհակալություն։ Ես ավելացնեմ, ուրեմն բոլորը մոռացել են, որ 1998 թվականին, երբ Ռոբերտ Քոչյանը դառավ հանրապետության նախագահ, ինքը ստեցեց հանրական համաժողով իրենքից, այդ համաժողովի անդամ եմ նաև ես։ Լուրջ քննարկումներ էր պարոն Թոխյաններ, այդ նույն Ջահանգիրյաններ եւ այլն Պաուլ Հարիկյանի գլխավորությամբ համաժողովը, ընդ որում ինքը քաղաքական մարդիկ էլ կային, նաև ասենք մասնագետներ, պրոֆեսիոնալներ, Արմեն Հարությունյան եւ այլն, բայց ասենք ինքը տեսեք էլի չշտապեց եւ այդ 98-ին ստեղծվածը հետո երկրորդը ստեղծեց Դավիթ Հարությունյանի գլխավորությամբ 2005-ին ընդ որում Քոչարյանը բոլորը մոռացել են որ այսօր այդ դրսում որ հպարտանում են երկհաղաքացիության Քոչարյանի սահմանադրությունն էր որ ասենք այդ արգելքը հանեց այո արգելքը հանեց Քոչարյանի սահմանադրությունն էր որ եկեղեցու դերը կարևորեց այսինքն Քոչարյանի ասենք վարչապետի լիազորությունները պարլամենտը հենց այնպես ծրելու երբ որ ընդհանրապես գրած էր որ հանրապետության նախագահը խորհրդակցելով վարչապետի եւ ազգային ժողովի նախագահի կարողացել Քոչարյանը ստեղծեց այն հիմքերը որի դեպքում հնարավոր է անել այսինքն Քոչարյանի ստեղծած սահմանությունը 2005-ի որը նաեւ կայունություն ապահովեց նաեւ ընթացքում Եվ իհարկե ամենամեծ սխալն էր, որ նախկին իշխանությունները գնացին այս հայտարարակ սահմանադրությանը, որը նաև հենց որտեղ Նիկոլ Փաշինյանը երբեք նախագահական համակարգում իշխանության չէր գա։
Եվ այսօր մենք դերևս հարց է, թե մենք այս ցնցումներից Նիկոլի գնալուց հետո ամենասարսափելին գալու է Նիկոլի գնալուց հետո, որտեղ հասարակությունը պառակտված է, լիքը մարդիկ կան, որոնք կարմիր գծեր են անցել, այդտեղ այո, տնտեսությունը ահավոր վիճակում, ընդհանրապես տնտեսություն չկա, կարելի է ասել, ահավոր ձևով հարկահավաքությունը նվազել է, այսինքն այդ ամեն ինչով դրա համար շատ կարևոր է, որ անցնի մեկը, որը երբեք իր համար սահմանություն չգրեց, ինքը տեսեք, նույնիսկ վարչապետի լիազորություններ էր ցածած, ինքը կարար սահմանությունը փոխեր, չգիտեմ, մի հատ նորից համարեր, որ կարա առաջացնի, բայց չարեց այդ մարդը։ Հիմա այսօր նորից մենք եմուր ասում եմ, իր կարիքը զգում ենք ազգովի ու պարտավոր ենք, ներողություն ինքն էլ է պարտավոր, որովհետև իր եմուր ասում եմ խաչն է, ինչպես ինքը ասեց, խաչը դժգոհ չեն լինում խաչից, այո, այդ խաչն է, ինքը պիտի տան, ինքը տարել է Արցախում այդ խաչը, ինքը տարել է 98-ին, հետո ինքը տարել է 2008-ին այդ խաչը, ինքը հիմա է տանում այդ խաչը, այդ խաչը տանում է մենակ ինքը։ Մենք ուղղակի կներեք բոլորս գնում ենք այդ խաչի հետևից։ Բայց հիմա պիտի ազգովի գնանք ու այսօր քաղաքական ուժերը, որտեղ դերևս ես կներեք լռում եմ, որպեսզի գնահատականներ չտամ այն մարդկանց, որոնք կարող է եւ մտներով անցնում է ձախողել այսպես ասած այդ շարժումը։ Շատ լավ։ Եվ դիմակն իրեր կապած ինչ-որ կոչում եք անելու, գրում եք, չեք գրում, որտեղ արդեն մի տեսակ շարժում է ձևավորվել եւ մասնագետների, փորձագետների, որ ինչ վտանգ է իր մեջ ներառում, հա, հատկապես բաց տարածքում 40-աշճան շոկին կրել է։ Դե ինչպես տեսնում եք, մենք այսօր չենք գնում, մեր ակցիա է, այո, այդ ակցիա է, բայց մի բան ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը, եթե Սաակաշվիլին վերջում հույսը մնացել է փողկապը, Նիկոլի հույսը վերջում ինքը գատրերներ